չէ մարդում ոչ մի քաղաքացի։ Ես մինչև այս օրս այսօր ես Նիկոլի կողմի մարդ եմ եղել, բայց այս օրվանից հիասթափել եմ իրանից, լրիվ հիասթափել եմ։ Ես ի՞նչ ա կատարվում, ես ի՞նչ ա կատարվում, ես չեմ ասում ինքը սուտացանա, ես ի՞նչ ա, նման բաներ չեմ ասում, ես ամտատ իրան հետևում եմ, շատ բաները իրա հավանում եմ, բայց ես օրվա օրը, բերելիք նայեք, մենք երեխա վախենում ենք ուղարգենք մտնի խանութ, այստեղից այնտեղ վախենում ենք խանութ ուղարգենք, 11 տարեկան երեխայա, ամեն ինչին վազացում ենք, երեխայա խանութ գնա, իսկ հիմա չենք թողնում, որ խանութ գնա երեխեն, ես ի՞նչ ա, ես ինչ բեսպրիդել ա մեր քաղաքում, մեր Հայաստանում, լրիվ բեսպրիդել ա գնում, ես տենց եմ համարում, մի քիչ կներեք, իմ հայերենը մի քիչ դժվար ա, ես ռուսախոս եմ, բայց էլիք խոսամ, ամոթ ա, հայք, ամոթ քեզ, հազար ամոթ, գնա հորդ հայատի, են ծարենն էլ հատի, Կիևյան 10-ի, իշնում ենք ջայել է, իշնում ենք հայատ, անդեղ նստարաններ էին, նստում ենք, հետ հետո ամուսնացել եմ, ինչ եմ ստեղ, իրա պապան էլ հրաչել, հավեն իմացել, դե հատեք սաղծարները, քաղաքի միք թողնի, սա դրախտ էր ստեղ, դրախտ, դժողքը դարձրած, և քաղաքը լրիվ իրանք դժողք են դարձնում, լրիվ դժողք, բողոքում ենք, ինչ ենք անում, բայց էլ գլխաները սկախ ապրում ենք, պետք չէր ես կան բանում։ Իրենք խոստացել են, որ բնության հաշվին շինարարություն չէին անում։ Պասա ինչը, սա պաստա, երկու հարգանի ընտիր շենքեր, իմ մեծ աղջիկը տեղ մսուր ա գնացել, իմ մեծ աղջիկը այդ մսուրը գնացել ա, են թավերից միշտ մաքուր ա եղել, կաֆելա պատած, ամեն ինչը շատ լավն ա եղել այդ մսուրը, թող դպրոս դարձնեին, դպրոսները հիմա կիսում են դասարանները, դե թող դպրոս դարձնեին, իմ թորը 76 դպրոցում ա սովորում, ընդեղ դասարան չկա, ամեն մի դասարանը 15 քառակուսի են, ոնց են երեխեքին դաս տալու տեղ, ինձ շատ հետաքրքիր ա, փոքր աղջկաս ատեղ ավարտել դպրոցը, մեծ աղջիկս է դպրոցն ավարտել, ինքն էլ ուսուցչուհի ա հիմա, ճիշտ ա Ռուսաստանում ա, երեխեքին ասի վերցրե գնա, մեծ երեխեքին ամեն մեկը ինստիտուտ ավարտած, բայց ես ինչ ա տիրում մեր երկրում, մենք լավն ենք սպասում Նիկոլ ջան, ոչ թե քո այսենց բեսպրիդել քաղաք դարձնես, բեսպրիդել, ես չեմ վախենում ոչ մեկից, ու կխոսամ ինչ որ պետք ա, կորոնավիրուսը կարտում եմ, այդ սրսկում ես վակցինան, ես ինչ են անում, ժողովրդին ուզում ես վերացնես ես քաղաքից, են մեկը Հայաստանը ծախեց Պուտինին, հիմա էլ սա է, դու ես անում, չգիտեմ ես։ Հարգելի լրագրողներ, մի բան ասեմ։